Դժվարի փորձություն, ստիպած ամուսնություն, իսկ վարձանատե անսաման անսկություն, բոյոտ ավադրություն և կարջ ուրախություն, նրանց միջև բարի անեմ երջանքություն, դե բարի գալուս, տուրած ապրուս, որտեղ իշը կապախուս, ով կամ ինչ է սա, մեր հետ ասա, ով է սա, ով է սա. Բարի լույս պապի ջան։ Բարի լույս Սանուշիկ ջան։ Բարի լույս Կորյունչո ջան։ Բարի լույս ջան։ Աղջկանունն էլ դուք մտածեք։ Լավ եք։ Լավ ենք։ Պապ, ես երկար ժամանակ է քեզ մի խնդրանք ունեմ։ Լավ էլի, բալես, դու ինձ պտի չխնդրես, դու ինձ ուղակի պտի ասես։ Դե ուրեման, մեր դպրոցի մոտ կա մի հատ մանկապարտեզ։ Ես ուզում եմ, որ դու այն վերանորոգես։ Ուղակի շատ տաք էր, դրա համար հազ գլուխ բարձրացավ։ Այսինք վերանորոգեմ։ Դե բարե գործություն անես էլի։ Հա։ Պապ։ Աջան։ Չպատասխանեցիր։ Ինչի։ Խնդրանքիս։ Ինչ խնդրանք։ Դե մանկապարտեզի հետ կապված, հիմա կոգնես թե չէ։ Ախ, մանկապարտեզի հետ կապված, բալես, օգնեմ, ուղղակի, գիտես ինչ, մանկապարտեզը, մանկապարտեզը էլի, ինչ, դպրոց չէ, մանկապարտեզը էլի, երկու հարկ, մեջը լիքը երեխա, անընդհատ տենց վարձանան, ինչն են, խաղահարապալակ սարկես, վաղը մյուսով մի փորձանքի գա։ Կներեք, որ ընդհատում եմ, Կորյուն, խնդրում եմ գաս, քննարկելու հարց կա։ Հենց հիմա գալիս եմ, Աննա ջան, քաղցրես, այնտեմ քեզ։ Պապ, չմորանաս էլի։ Ինչը, բալես։ Խնդրանքս։ Ինչ խնդրանք։ Մանկապարտեզի հետ կապված։ Ես կատակ չեմ անում։ Ման, չես ուզում մարտնանաս։ Վերկաց չի կարել այդքան երկար քնել։ Անդու ախր գիտես ես երբ եմ քնել, որ ասում ես, ես ամբողջ գիշերտներն եմ հավաքել։ Լավ, բոլոր դիմումների համար ավելի ուշ, իսկ հիմա ասա գերոսից քեզ համար ինչ պատվիրեմ։ Ինչ։ Միստեր գերոսից, մենք տենց սննդի օբյեկտ ունենք, հիշում ես։ Հա, այսինքն չէ։ Հիմա հա, թե չէ։ Չէ, գիտեմ, որ ունենք, ոչ չեմ ուզում։ Լավ, ուրեմն ես ինձ համար կպատվիրեմ։ Առաքիչ, առաքիչ։ Կարճ ասաց, մեզ հարկավոր են ձեր այն աշխատողները, ովքեր մնացել են ձեր գործընկերների մոտ աշխատելու։ Նրանք դատարանում պիտի վկայություն տան, որ ձեր գործընկերները ապօրինի գործունեություն են ծավալել։ Իրոք է դարձիք, վկայություն տվողը համարվելու է մեղսակից ու դատվելու է, ուստի ինչի պիտի վկայություն տան։
օրենքի ներկայացուցիչների հետ համագործակցելու համար նրանք կտուգանվեն ու վերջ։ Իսկ այդ տուգանքները դուք կվճարեք։ Ու դրանից նրանք ոչինչ չեն կորցնի։ Հավես, չեն էլ ձեռք բերի, ինչի պտի համաձայնեն։ Դե դուք կասեք, որ միևնույնը մենք կբացահայտենք գործը, ու դուք կհայտնվեք ճաղերի ետևում։ Բայց մենք միևնույնը կբացահայտենք գործը։ Դե դա արդեն հարցին մյուս կողմն է, իսկ հիմա ժամանակ մի կորցրեք։ Սկսեք ձեր երբեմնի ամենահավատարիմ աշխատողներից։ Իմ հավատարիմ աշխատողները ինձնից հետո գործից դուրս են եկել։ Նենց որ ես պտի սկսեմ չհավատարիմներից, ես էդ չհավատարիմներին պտի համոզեմ։ Սկսեք։ Տեսնես, Բալես, մանուկդ կամաց-կամաց դառնում է տմփեսա։ Թե չես, վերջես իրան ունեն ցել պաուն, ոնց որ մենք լինեինք տան խնամի։ Բարև խոսակ։ Դու չէր ուտում, չէ՞։ Չէ։ Ախր Արթուր ջան, դու այլ տարբերակ չունես։ Հետ քեզ չի հետաքրքրում։ Ես ու Աննան։ Մանուկնե։ Այ, այսինք մենք։ Անենց սև պապկա ունենք։ Փաստեր, ապացույցներ։ Որի մեջ փաստեր, ապացույցներ։ Հետ քեզ չի հետաքրքրում։ Ուրեմն։ Դատարանում։ Աշկերտ կհանեմ։ Անջատեց։ Կորին անշավանի չես։ Մանուկս։ Չես, չէ, սը ու հարակ։ Կներեք, ես դեռ երկար եմ սպասելու։ Դուք առաքիչն եք, չէ՞։ Չէ, դուք սպասեք, ես հիմա ուղղակի մոտս մանր չկա, հիմա կբարձրանամ կբերեմ։ Ես ունեմ, ես կարող եմ նույնիսկ 20,000-անոց մանրել։ Դե 20,000-ը ինքը իրանով արդեն մանր է։ Հիմա մենակ 100,000 դրամանոցներ են։ Դուք ավելովս սպասեք, գնացեք այդ ճոճանակի վրա մի քիչ ճոճվեք, ես կբերեմ։ Իզուր հրաժարվեցիր, շատ համեղ էր։ Արգիշտի, ախր դու այլ տարբերակ չունես։ Ոստը չենք կարող ապացուցել։ Կորին Անուշավանիչ։ Մանուկ, գնաստակից քանի ուրիշ տարերի օգնությանը չեմ դիմել։ Արգիշտ, անջատեց։ Ման, ես պատշգամբից առաքիչին տեսա, ինչի չի գնում։ Առաքիչը ես եմ ասել, որ սպասեմ։ Անուշ, ուզում եմ քիչ հետո խոսամ, տեսնեմ ինչա կատարվում այդ գիրոսում, էլ իմ մեջքի հետո ինչ-որ բաներ ոնց որ կատարվում։ Ասեցի, թող սպասի, մի հատ գնամ հետ առանցին խոսամ, ամեն ինչ գիտի ես ով եմ։
Ալո, Կարեն, երբ կհասնես, դու էլի պատվերներ ունես։ Ես վաղուց պիտի եկած լինեի, ուղղակի սպասում եմ գումարին։ Այդ տղան ասաց, որ մշտական հաճախորդներից է, չեմ ուզում նեղացնեմ։ Ո՞վ է որ։ Կոլոտ խուճուճ մազերով տղա էր։ Կարող է անունը Մանուկը։ Ոնց որ։ Լավ։ Շարակիչ կանչի, Կարենն այսօր դժվար գա։ Ոնց տեսնում, ոչ մեզ տուգում էլ չես անցկացնում, ասա թող գնա էլի։ Լավ էլ անուշ, ես գիտեմ էլ ինչ եմ անում, ես ուզում ստուգեմ այդ առաքիչի էթիկայի կանոններին տիրապետելու ունակությունը։ Եթե նա, որ ես գագույն ասել եմ մարգիչները, իրանց ոնց պետք ապահեն։ Հիմա ուզում եմ տեսնեմ ինքը երբ աներվային անելու, երբ աջղային անելու, երբ իրա ոնց ապահեն։ Պապ, արդեն մի քանի ժամը քեզ եմ սպասում։ Ինչ կա, որ բան ես։ Չեմ հավատում, որ մոռացել ես խնդրանքիս մասին։ Մանկապարտեզի հետ կապված։ Ահ, մանկապարտեզի հետ կապված։ Մանկապարտեզի հետ կապված։ Այմար դե չէի ուզում ասե, էլի։ Ուզում էի անակնկալ մնար։ Բայց դե որ սկսել ենք խոսել, ասեմ։ Իրականում ես մի հատ ուրիշ մանկապարտեզ վերցրել եմ ու հիմնովին վերանորոգում եմ։ Իսկ հետ քո ասած մանկապարտեզը ընկերս ա վերանորոգում, Վաշիկը։ Մեր տան նեղել է, կհիշես։ Ինչ լավ է։ Իսկ այն մանկապարտեզը, որը դու ես հովանավորել, երբ կարող եմ տեսնել, պապ։ Վերանորոգումից հետո։ Ուղղակի հիմա ներկա բանա։ Հա, ոչինչ, ես սիրում եմ ներկի հոտը։ Ասում եմ ներկը, դու ասա Մանուկը։ Տրավերցին։ Չեմ էդի Քաջի, Սյաշկի, Սյաշկի հոտը շատ ուժեղ գալիս։ Սյաշկի հոտը բուրում է։ Ոնց, դու սրա մասին գիտեր ու ինձ չէիր ասում։ Որ անակնկալ էր, մտածեցի անակնկալ թող լինի։ Բայց ես ուզում եմ ծանոթանալ մանկապարտեզի տնօրենի հետ, նախ հասկանալու համար նորմալ մարդ է թե չէ, երկրորդ հետ ամբողջ գումարը կծառայի իր նպատակին թե ոչ։ Բալես, քո կարծիքով ես դրա մասին չեմ մտածել։ Բայց դե ամեն դեպքում ես էլ կցանկանամ ծանոթանալ մանկապարտեզի տնօրենի հետ, մեծ բան չեմ ուզում։ Դե ընդհանրապես մեծ բան չի։ Այսինքն, չնայած անուշ, դենայ տնօրեն մարդ է, հիմա հազար մի գործ ունի, գնանք անընդհատ կասի մի կոպեկ փող են տվել, սպանեցին արդեն։ Դե գոնե ասեք, որ մանկապարտեզն է, ես կգնամ։ Դե չի գնալ, դրա կարիքը չկա։ Մոռացել էի, այսօր տնօրենը գալիս է մեր տուն։ Մի քանի բան կա որոշելու, խոսելու, քննարկելու, համել դու կծանոթանաս հետը, հը։ Բարի Մանուկ, դու էլ այդ խեղճ տղային ասա թող գնա, անիմա սպասում է, ես իմ սենյակում կլինեմ։ Այդ առաքիչն է սպասում, ես չգիտեի ինչ ասեի, Անուշիկի նախաճաշի համար պետք է վճարեմ։ Եթե Անուշիկի նախաճաշի համար է, տենց էլ ասա, մի շեշտի Անուշիկի նախաճաշի համար է։ Ինչ կանա։ 3850։
Միջև մաներ գտա, հոգիս գնաց։ Բաբան է, սպասի, բա։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն։ Հիմա ասա 10,000 դրամ կտամ, եթե գա մեր տուն ու ներկայանա որպես մանկապարտեզի տնորեն։ Դե սպասում եմ։ Ես վերցրեք։ Ես ինչա։ Մանրը։ Մանուկ դու չես ամաչել, մանրը վերցրել եք ելես։ Այդքան մեր տանը ապրեցին, տենց էլ մարդ չդարա։ Ես առաջ էր մանր, հիմա սրանով կարաս 10 պլուցկի առնես կամ մի հատ հաց։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞վա։ Մորաքրոջս աղջկա ամուսինը, Խորհրդային Հայաստանի ինտելիգենցիայի ներկայացուցիչ, ինժեներ, չնայած հիմա տաքսի է վարում։ Դա ոդ կարևոր չի, գիտի ինչ անելու։ Իհարկե։ Համեցեք։ Բարև Անուշիկ ջան։ Բարև ձեզ։ Անուշիկ ջան, ծանոթացի, պարոն Սիմոնյանը մեր կողմից բարեգործական հիմունքներով վերանորոգվող մանկապարտեզի տնորենն է։ Շատ ուրախ եմ ծանոթանալ։ Նմանապես։ Նստեք, նստեք։ Ռիմա ջան, նստի։ Սիմոնյան ջան։ Գիտեք, ինձ թվում էր, որ դուք պետք է կին լինեք։ Ամեն դեպքում իմ ճանաչած բոլոր մանկապարտեզի տնորենները կանայք են։ Այո, ես թերևս բացառություն եմ մանկապարտեզային մեր այս իրականության մեջ։ Իսկ ինչպես ստացվեց, որ դարձակ մանկապարտեզի տնորեն։ Ես մանկուց երազել եմ դրա մասին։ Մանկապարտեզ էի հաճախում, մեր մանկապարտեզի տնորենը նույնպես կին էր։ Եվ մանկապարտեզում միշտ եղունգներն էր լակապատում, իսկ ես տանել չեմ կարողանում այդ հոտը։ Եվ ես որոշեցի մեծանալ, դառնալ տնորեն, որպեսզի իմ սաները զերծ մնան նման տհաճ երևույթներից։ Բրավո, լավ եք գործերից խոսենք մի քիչ։ Ինչ կա, ինչ վիճակ է, Սիմոնյան ջան։ Դե ինչպես ասում են, արդեն սկսել ենք։ Ու շուտով բանվորների քանակը պետք է ավելացնենք, որպեսզի աշխատանքները ավելի արագ ապարտենք։ Դու շատ լինի, որ արագ լինի։ Կներեք, բայց ինչի եք բանվորների քանակը հիմա ավելացնում։ Այլ է, իսկականից։ Որովհետև ճգնաժամ։ Ճգնաժամը ինչ կապ ունի։ Ձեզ արդեն տրամադրել են 150,000 դոլար։ Եդրան դրեմ մի մաժան։
$150,000. Դուք սենց փողեր եք լվանում, իսկ ինձ 10,000 դրամ եք տալիս, հա՞։ Այ մարդ, ինչ փողեր, ինչ լվանալ, ես ամեն ինչը սարկացա, շոյույա։ Իմ գործը չի։ Ամեն խաբելուս համար 10,000 դրամ չտակ, ամեն ինչ կպատ։ Հիմա ես ում ես բերել։ Կորինո Նուշավանիչ, ես… Չես ամաչում, ինժիներ ինտելիգենտ մարդ ես։ Ինժիներ էի, հիմա հասարակ տաքսու վարորդ եմ։ Այս է, այս է, այս է, այս է, այս է, Իսկ հիմա մանրամասը ներկայացրեք, թե ինչպես է ծախսվում այդ գումարը։ Ա, պարոն Սիմոնյան, խնդրեմ ձեր հաշվետվությունները։ Բոլոր թվերը ես կհրապարակեմ։ Ահա, մանրատակ, $10,000։ Ներք, $20,000. Այմ արդ, հաշվակները դրեք մի կոմ, ես հաշվապայիս հանձնարարել եմ ստուգելա ամեն ինչ նորմալը։ Դու են ասա Սիմոնյան ջան, երբ են վերջնականապես վերջանում աշխատանքները, որ գանք, այդ օրը միած սիրուն գեղեցիկ միջոցառում կազմակերպենք, ես ու Անուշիկս լենտը կտրենք, այդ լենտն էլ ոնց որ հիշատակվենք։ Վախ, վախ, չէ, մյուս օրը անցնի, մի երեկ ամիս, էլի, երեկ ամսից համեցեք խնդրեմ։ Է, բայաղամ Սիմոնյան, մոռացար տանիքը։ Չորս ամիս, երեկ շաբաթ, հինգ ու կես ամսվանից հանձնեմ։ Ձեր դրամադրության։ Բայց… Է, բալես, դե իմա ես մարդ է ինչ կարողանում անում է։ Ես եմ բոլորին ասել, որ ես գործին կթիմազոր են մոտենան, որ որակով ստացվի։ Բայց որ մի քիչ էլ Սիմոնյանին մեր տանը պահեցինք, կարող եմ մի տարուց հազիվ հանձնեն։ Լավ ես։ Հաջողություն։ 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 Գնանք երևի, հա, մենք… Հա, Ռիմա ջան, ճանապարհ Սիմոնյանին։ Գուցե միասին դուրս գանք, մի երկու խոսք փոխանակենք։ Ա, բանկա խոսք։ Ա, այո, այո։ Հա… Ներեցեք մեզ, շատ ուրախ եմ, շատ հաճելի էր ծանոթանալ, շատ, շատ… Ստեսյան… Շատ, շատ հաճելի, հաջողություն։ Ստեսյան, ստեսյան, հաջողություն։ Բա փողը… Այ մարդի, ինչ փող եք, գնաս տեղից։ Որ պետ կնեմ, կդիմեք։ Ռիմա քո արածը քո դուրն եկավ։ Կորինո Նուշավանովիչ, ես պարզապես ապշած եմ, ուղղակի ես չգիտեի, որ այսպես կստաց։ 2500 դրամ է պիտի տաս։ Ինչի համար։ Մեքենայի աշխիչը մոռացել էի անջատել, սպասելա վարձ է։ Գնացի։ Ավելի լավա բարեգործություն ունեմ։ Դժվարի փորձություն, ստիպած ամուսնություն, իսկ բարձրանալ թե անսահման անհսկություն, բոլոր դավադրություն և կարճ ուրախություն, նրանց միջև բարի անմեղ երջանկություն, դե բարի գալուստ, ուրախ ապրուստ, որտեղ իշկա։